Ողջույն բոլորին, այսօր կրկին պաղպաղակի փորձարկում ենք անելու, բայց Grand Candy։ Եկեք միասին անենք։ Փորձարկում ենք պնդուկի համով պաղպաղակը ու պիստակի Grand Candy։ Մենք շատացանք ու հիմա սկսում ենք պնդուկի համով պաղպաղակը փորձենք։ Բացում ա Սառան։ Սիրուն ա փաթեթավորումը, ավելի կոկիկ, քան Ատմարցինան։ Դա չի երևում, հա, Սառուշ ջան, Արուշ ջան, Բալա ջան։ Վաու, սպիտակ շոկոլադ։ Ես շատ եմ սպիտակ շոկոլադ սիրում։ Կծանենք առաջի։ Սառան փորձեց, հիմա Անդրանիկը։ Ես կգնահատեմ երևի 10-ից 7, սպիտակ շոկոլադ շատ եմ սիրում, ինքը երևի որ պնդուկով ա, սպիտակ շոկոլադ ա, դրա համար ա մի քիչ թանկ։ Ես գնահատական 10-ից 6։ Փորձում ենք պիստակի համով, հենց դուբայցի։ Տուր։ Կանաչ գույնի, կծի։ Հետաքրքիր է։ Լավն էր։ 10-ից 8 կամ 8.5, ինչի, որովհետև չգիտեմ, ես ավելի շատ Դուբայ շոկոլադն եմ սենց պիստակի համով պատկերացնում, քան պաղպաղակը։ Ես գնահատական եմ 10-ից 8։ Մի անգամ կարելի է փորձել, երկրորդ անգամ չեմ առնի։